Այս տարիների ընթացքում շատ է քննարկվել Արմեն Պետրոսյանի Մենչի ընտանիքը։ Հատկապես ուշադրության կենտրոնում է պրոդյուսերի ավագ դուստրը Էլինան։ Նա շատ ակտիվ է նաև Instagram-յան էջում, որտեղ էլ ներկայացնում է իր ուսանողական կյանքից դրվագներ ու իհարկե սիրելիի հետ լուսանկարներ, ինչը հանրությանը շատ է հետաքրքրում։ Էլինան այսօր իր Instagram-յան էջի սթորիզ բաժնում հայտնել է, որ նշանածի ծննդյան տարեդարձն է։ «Իմ կյանքի ծննդյան օրն է», գրել էր Էլինան ու հավելել. «Ժամանակը թրչում է, ծնունդը շնորհավոր իմ ամեն ինչ, ընդմիշտ շնորհակալ եմ քեզ համար, ոչ ոք քո սրտի նման սիրտ չունի, մենք կհասնենք այն ամենին, ինչ երկուսով ուզում ենք», գրել էր Էլինան։ Առաջարկում ենք դիտել նրա հրապարակումները և մի քանի այլ լուսանկար։